Շնորհակալ եմ Մեծարգոն նախագահ, հարգելի գործընկերներ, երեք Տիկին Արեգնաս Մանուկյանը այստեղ մի միտք է հնչեցրել, թե իբր մենք ենք Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցը ինքնորոշման իրավունքի շուրջ պայքարից վերածել տարածքային վեճի, Տիկին Մանուկյան, ձեզ տեղեկացնում եմ, որ դա արել է Ռոբերտ Քոչարյանը, երբ Արցախի ներկայացուցիչներին ընտրված փոխանակ ամեն գնով բանակցային սենյակում պահելը դուրս է հրավիրել այդ բանակցային սենյակից և այնուհետև սկսել է բանակցել տարածքների փոխանակության միջոցով, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի միջոցով Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման մի մոդել։ Տիկին Աննա Մկրտչյանը, որպես այն փառահեղ բանակցային ժառանգության, որը Սերժ Սարգսյանը թողել է մեզ, որպես այդ ժառանգության արհավաչյա, մեջբերում է Ալիևի խոսքերը, առայն թե նրան փակ դռների հետևում ստիպում էին ճանաչել Արցախը։ Ես նախընտրում եմ վկայակոչել Սերժ Սարգսյանի խոսքերը այն մասին, որ ապրիլյան պատերազմից հետո իր հարցազրույցում նա այս մասին բաց տեքստով խոսել է, նա ևս մի զիջում է արել հանրաքվեի հարցի սահմանափակ կամ ոչ սահմանափակ լինելու մասով, մասնավորապես նա ասել է, իր խոսքերն են, որ քանի որ Ադրբեջանի սահմանադրությունը թույլ չէր տալիս հարցնել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, արդյոք նրանք ցանկանում են լինել անկախ թե ոչ, ինքը համաձայնել է հարցը դուրս թողնել փաթեթից և ստորագրել այլ փաստաթուղթ, այ այսպիսի հոյակապ ժառանգություն եք դուք մեզ թողել։ Սակայն ես նախընտրում եմ նաև խոսել ներկայի և ապագայի մասին, սրանք շատ ավելի կարևոր հարցեր են այս պահի դրությամբ, Լեռնային Ղարաբաղի շարժումից ի վեր, թե երբ և ինչպես կարելի էր կանխել պատերազմի արհավիրքը, իհարկե կարևոր հարց է, և եթե մեզ հաջողվի կայուն ժողովրդավարական շրջափուլերի միջոցով անցնել և պատմությունն ու պատմագրությունը փրկել քաղաքականությունից, ապա այս հարցերը իրենց պատասխանները կգտնեն, և մենք սերունդներին ժառանգություն կթողնենք Հայաստանի երրորդ հանրապետության մասին այնպիսի հիշողություն, որի հետ սերունդները հաշտ կլինեն, սա չափազանց կարևոր է։ Միևնույն ժամանակ մենք չենք կարող ապրել անցյալով, դա ապրել չի լինի, իսկ մենք պետք է կայացնենք ապրելու արմատական որոշում։ Ապրելը հնարավոր դարձնելու համար մեզ անհրաժեշտ է երկրի ներսում շարունակել ռեֆորմները, տնտեսական, սոցիալական, կրթական, մշակութային, հանրային, քաղաքական, իսկ երկրի շուրջ ապահովել կայունություն, անվտանգություն և խաղաղություն։ Վերահաստատենք, որ այս հարցում կարևորագույն դերակատարում ունեն մեր զինված ուժերը։ Սակայն կայունություն, սահմանների անձեռնմխելիություն, անվտանգություն և խաղաղություն ապահովելու համար կան նաև ռազմաքաղաքական և դիվանագիտական գործիքներ։ Այս համատեքստում մենք ունենք երկու օրակարգ, որոնց մասին ցանկանում եմ խոսել ավելի մանրամասն։ Առաջինը Հայաստանի տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակումն է։ Առաջարկում եմ նախ հասկանանք, թե ինչպես և ում ցանկությամբ է Հայաստանը հայտնվել շրջափակման մեջ։ Հայաստանի և Ադրբեջանի, Հայաստանի և Թուրքիայի միջև տնտեսական և տրանսպորտային հաղորդակցության ուղիները սառեցվել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության բերումով։ Շատ կարևոր է ընդգծել, որ ոչ թե Հայաստանն է շրջափակել Ադրբեջանի և Թուրքիային, այլ հակառակը։ Ադրբեջանը և Թուրքիան են շրջափակման ենթարկել Հայաստանը, իբրև թե Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում Հայաստանի և Արցախին թույլատրելու և մեծ զիջումներ պարտադրելու համար։ Սրանից իհարկե կարելի է եզրակացնել, որ ապաշրջափակումը մեծ ձեռնտու է։ Սա չի նշանակում, թե տարածաշրջանում տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակումը ձեռնտու չէ Ադրբեջանին։ Ադրբեջանը իհարկե ցանկանում է դեպի Նախիջևան ճանապարհ և երկաթգիծ ունենալ, բայց Ալիևը միևնույն ժամանակ նախընտրում է տորպեդահարել այս օրակարգը և նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի հայտարարություններով իր ստանձնած պարտավորությունները չկատարել։ Սրա պատճառով է, որ Ալիևը աղճատում է ապաշրջափակման օրակարգը ներկայացնելով այն որպես միջանցք։ Ինչ է տալիս միջանցքի մասին Ալիևյան հեքիաթը։ Այն մի կողմից փորձ է մեզ ահաբեկելու, որպեսզի մենք ինքներս ետ կանգնենք տարածաշրջանում ապաշրջափակումից, մյուս կողմից դա փորձ է մոլորության մեջ գցելու ադրբեջանական հանրությանը, ինչ որ կերպ բացատրելու, թե այդ ինչու է Արցախը վիրավոր, բայց կանգուն, իբրև թե տեսեք, ես էլ մի կտոր կպոկեմ Հայաստանի տարածքից։ Ուրեմն պետք է ֆիքսենք, որ տարածաշրջանային կապերի ապաշրջափակման օրակարգը շատ փխրուն է։ Այն իհարկե մեր օրակարգն է, սակայն բացառապես նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի հայտարարություններով ստանձնած համաձայնությունների շրջանակում։ Այս համատեքստում անհրաժեշտ է, որ հայաստանյան խորհրդարանական և արտախորհրդարանական ընդդիմությունը համախմբվի այս օրակարգի ճշգրիտ ձևակերպման շուրջ։ Շատ վնասակար է, երբ հայաստանյան դերակատարները տարածաշրջանային տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակման օրակարգը մեկնաբանում են ըստ Ալիևի, շարունակաբար տիրաժավորելով, թե երևակայելի է Հայաստանի Հանրապետության տարածքից զիջում կատարել։ Սա հիմնավորելու համար նրանք հղում են կատարում Լեռնային Ղարաբաղից տարածքային կորուստներին և Հայաստանի սուվերեն տարածք ներխուժման փաստին։
Սա հենց այն է, ինչ ուզում է Ալիևը, որ մենք իր շարունակական ոտնձգությունների պատճառով ետ կանգնենք մեր շահերից բխող օրակարգերից։ Միևնույն ժամանակ շատ կարևոր է ֆիքսել, որ հայաստանյան խորհրդարանական ընդդիմությունը տարածաշրջանային ապաշրջափակման օրակարգը քննադատում է բացառապես ներքաղաքական նպատակներից ելնելով։ Գիտեք, թե սա ինչպես է ապացուցվում ընդդիմության նախընտրական ծրագրերի միջոցով։ Օրինակ, Հայաստան Դաշինքի նախընտրական ծրագրում կարելի է հանդիպել նմանատիպ ձևակերպումների, որոնք ըստ էության դառնալու են Դաշինքի հանձնառությունները ընտրվելու պարագայում, կառավարող ուժ դառնալու պարագայում։ Արժանապատիվ խաղաղություն բաժնում, Հայաստանը Դաշինքը խոսում է տարածաշրջանային խաղաղության հաստատման նոր մոդելների մասին և արձանագրում, որ հանդես են գալիս բոլոր հարևանների հետ արժանապատիվ հարաբերությունների հաստատման և զարգացման օգտին։ Այնուհետև հրճակում են, կողմ լինելով հարավային Կովկասում կայուն խաղաղության, կոմունիկացիաների ու բաց սահմանների գաղափարին, հաստատակամ ենք դաշնակիցների հետ գտնել խելամիտ և փոխշահավետ լուծումներ, դրանք բխեցնելով մեր ազգային և պետական շահերից։ Այնուհետև, տարածաշրջանային համագործակցության նոր օրակարգ բաժնում, արձանագրում են, Հայաստանը կարող է դառնալ կոմունիկացիաների հատման տարածաշրջանային կենտրոն, տարածիկ երկիր, որը կկապի Սև ծովի և Պարսի ծոցի երկրները, ինչպես նաև վերականգնվող նոր Մետաքսի ճանապարհը։ Առանձնահատուկ կերպով հետամուտ ենք լինելու, ասում է Դաշինքը, Հայաստանի, որպես դեպի ծով ելք չունեցող երկրի կարգավիճակից բխող իրավունքների իրացմանը։ Պատիվ ունեմ Դաշինքն էլ պակաս տարածաշրջանային չէ։ Նախ տնտեսության բաժնում Դաշինքը արձանագրել է, որ անհրաժեշտ է հաշվի առնել Հայաստանի առանձնահատկությունները և այն գործոնները, որոնք երկարաժամկետ կտրվածքով սահմանափակում են Հայաստանի մրցակցային առավելությունները, այդ թվում դեպի ծով ելքի բացակայությունը, շրջափակումն ու լոգիստիկ դժվարությունները, իսկ արտաքին քաղաքականության խնդիրները բաժնում արձանագրում է, տարածաշրջանի ենթակառուցվածքային նախագծերի կյանքի կոչումը պետք է հիմնված լինի միմյանց հանդեպ վստահության, կառուցողական երկխոսության և իրապես բարիդրացիական հարաբերությունների վրա։ Այնուհետև Թուրքիայի հետ ունեցած խնդիրները արձանագրելուց հետո Դաշինքը հանձն է առնում։ Չնայած դրան, պետք է մշակվի և իրականացվի Թուրքիայի հասարակության հետ ուղիղ շփման մեր մոտեցումների և պատկերացումների ներկայացման գործիքակազմ, որը կնպաստի հանրությունների միջև երկխոսության հաստատմանը։ Շատ հետաքրքիր բան է ստացվում։ Մի կողմից Հայաստան և պատիմ ունեմ Դաշինքները փաստորեն հանրության առջև գրավոր հանձն են առել Հայաստանը դարձնել տարածիկ երկիր և խթանել հանրությունների միջև երկխոսությունը, մյուս կողմից բանավոր ինչքան ուժ ունեն քննադատում են այդ օրակարգերը։ Անդառնամ ևս մեկ կարևորագույն հարցի՝ սահմանազատման և սահմանագծման խնդրին։ Այս օրակարգը ևս աղճատվում է։ Մենք հայտարարել ենք, որ սահմանազատման և սահմանագծման երկարատև, երբեմն տարիներ տևացող աշխատանքները կարող են մեկնարկել, երբ դրա համար ձևավորվի բարենպաստ միջավայր։ Այն է, երբ Ադրբեջանը ետ քաշի իր զինված ուժերը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Ադրբեջանը սա չի անում, դրանով հետաձգելով նման աշխատանքների մեկնարկն իսկ։ Մյուս կողմից հայաստանյան խորհրդարանական ընդդիմությունը սահմանազատման և սահմանագծման օրակարգը ներկայացնում է իբրև ադրբեջանական օրակարգ, որը մեզ պարտադրվում է։ Եթե այդ օրակարգը լիներ ադրբեջանական, ապա վաղուց Ադրբեջանը ետ քաշած կլիներ իր զինված ուժերը մեր տարածքից, քանի որ գիտի, որ դա է աշխատանքների մեկնարկի հիմնական խոչընդոտը։ Հայաստանյան ընդդիմությունը ևս մեկ ուղղությամբ է հարվածներ հասցնում այս օրակարգին, այն ներկայացնելով իբրև թե Արցախի կորուստ։ Այս թեզը առաջ տանելու համար վկայակոչվում է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի փոխադարձ ճանաչումը, իբրև Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում։ Այստեղ ես կցանկանայի մի քանի հարց հնչեցնել։ Երբ որպես Ղարաբաղյան հակամարտության լուծման ուղենիշներ, Հայաստանը տասնամյակներ շարունակ հղում է կատարել ԵԱՀԿ Հելսինկյան եզրափակիչ ակտի 3 սկզբունքներին, որոնք են ազգերի ինքնորոշման իրավունքը, ուժի և դրա սպառնալիքի բացառումը և տարածքային ամբողջականությունը, այդ որ երկրի տարածքային ամբողջության մասին է խոսել Հայաստանը։ Եվ միթե մեր երկրի դիրքորոշումը տարիներ շարունակ չի եղել այն, որ ազգերի ինքնորոշման իրավունքը և տարածքային ամբողջականությունը միմյանց չեն հակասում։ Եվ վերջապես մի փոքր ավելի պարզ, Լեռնային Ղարաբաղը ինքնորոշվել է ինքնուրույն, այլ ոչ թե այն պատճառով, որ Հայաստանի Հանրապետությունը, այսպես ասած, առաջ է տվել իր սահմանները։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը չի կարող չեղարկվել Հայաստանի և Ադրբեջանի սահմանների սահմանագծման և սահմանազատման միջոցով։ Ես չգիտեմ ինչը կհամոզի խորհրդարանական ընդդիմադիրներին այս օրակարգը մանիպուլյացիաների չենթարկել,
Գուցե նրանց համար համոզիչ կլինեն Սերժ Սարգսյանի խոսքերը 2016 թվականին միջազգային միլիարդվականի տված հարցազրույցում նա ասում է. Մենք ընդունում ենք ցանկացած պետության, այդ թվում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց ժողովրդի ինքնորոշումն ընդհանրապես չի հակասում տարածքային ամբողջականության սկզբունքին, որովհետև տարածքային ամբողջականությունը վերաբերում է պետությունների միջև հարաբերություններին, իսկ ինքնորոշումը մայրաքաղաքին և ժողովրդին, որը բնակվում է իր պատմական հայրենիքում։ Անփոփելով, սիրելի քաղաքացիներ, դուք մեզ տվել եք մանդատ ջանք գործադրելու, որ Հայաստանի նրա քաղաքացիների և հայ ժողովրդի համար բացվի խաղաղության դարաշրջան։ Այդ ճանապարհին շատ ու շատ խոչընդոտներ կան, բայց մենք հաստատակամ ենք հետևողական և հաշվետու կերպով առաջ շարժվել, ապահովելու մեր երկրի ներսում սերունդների ազատությունը և մեր երկրի շուրջ խաղաղությունը։ Խոնարհումս հանուն խաղաղության իրենց կյանքը զոհած իմ եղբայրներին և քույրերին։ Նաև կցանկանամ իմ լիարժությունը հայտնել Էդուարդ Աղաջանյանին, արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի պաշտոնում թեկնածության և ապագա պաշտոնավարման կապակցությամբ։ Շնորհակալություն, Շիրակ Թորոսյան, համեցեք պարոն Թորոսյան։